Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, Ֆորտունա մարզային հեռուստաընկերության եթերում իրավունքի տեղեկատու հաղորդումն է։ Քաղաքացիական իրավարաբերության մասնակիցները, ինչպես գիտենք, ունեն հավասար իրավունքներ և պարտականություններ։ Մասնակիցները ասելով հասկանում ենք, ինչպես Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին և իրավաբանական անձանց, այնպես էլ օտարերկրապետությունների քաղաքացիներին և իրավաբանական անձանց, ովքեր գտնվում են Հայաստանի Հանրապետությունում և մասնակցում են քաղաքացիական իրավահարաբերություններին։ Այդ սուբյեկտների մասնակցությամբ քաղաքացիական իրավահարաբերությունները կարգավորվում են ինչպես համապատասխան նորմերով, այնպես էլ քաղաքացիական օրենսգրքի 80 և 81-րդ գլուխներով, որոնք նվիրված են միջազգային մասնավոր իրավունքին և կոլիզիոն նորմերին։ 80 գլխի համապատասխան օտարերկրապետության սուբյեկտների մասնակցությամբ, ինչպես նաև այն իրավահարաբերությունների դեպքում, երբ իրավահարաբերության առարկան հանդիսանում է անշարժ գույքը, որը գտնվում է օտարերկրապետությունում, կամ այն գույքը, որի սեփականության իրավունքի պետական գրանցումը կամ հաշվառումը կատարված է օտարերկրապետությունում, նման դեպքերում Հայաստանի Հանրապետության դատարանները պետք է իրենց առջև տնեն խնդիր, թե տվյալ իրավահարաբերությունը ենթակա է կարգավորման Հայաստանի Հանրապետության օրենսդրության, թե օտարերկրապետության օրենսդրության համապատասխան։ Եթե Հայաստանի Հանրապետության դատարանները պարզում են, որ իրավահարաբերությունը պետք է կարգավորվի օտարերկրապետության օրենքներով, նման դեպքում դատարանը պետք է միջոցներ ձեռնարկի տվյալ օրենքի մեկնաբանման, օրենքի միատեսակ կիրառման համար, ինչպես նաև այդ դատավարության ներգրավում են համապատասխան մասնագետներ, փորձագետներ, թարգմանիչներ, որոնք հնարավորություն են տալիս Հայաստանի Հանրապետությունում կիրառելու օտարերկրապետության օրենքը։ Եթե նշված գործողությունների արդյունքում դատարանը գալիս է այն համոզման, որ օտարերկրապետության օրենքը հնարավոր չէ կիրառել Հայաստանի Հանրապետությունում ինչ-ինչ պատճառներով, նման դեպքում կիրառվում է Հայաստանի Հանրապետության օրենքը։ Որպես կանոն, ինչպես նշեցինք, օտարերկրապետության սուբյեկտները Հայաստանի Հանրապետության քաղաքացիների իրավաբանական անձանց համեմատությամբ ունեն հավասար իրավունքներ և պարտականություններ, սակայն եթե օտարերկրապետությունում Հայաստանի Հանրապետության քաղաքացիների իրավաբանական անձանց նկատմամբ իրականացում են որոշակի սահմանափակումներ, Հայաստանի Հանրապետությունը իրականացնում է պատասխան գործողություններ և նույն պետության քաղաքացիները և իրավաբանական անձին կունենում են համապատասխան սահմանափակումներ Հայաստանի Հանրապետությունում։ Հաջորդ գլուխը, 81-րդ գլուխը նվիրված է կոլիզիոն նորմերին, որոնք նախատեսում են սուբյեկտների անձնական օրենքը, ինչպես նաև քաղաքացիական իրավահարաբերությունները այդ գլխում բաժանվում են մի քանի խմբերի, որոնք մեզ հնարավորություն են տալիս պարզելու, թե իրավահարաբերությունը ենթակա է կարգավորման հա օրենսդրության, թե օտարերկրապետության օրենսդրության համապատասխան։ Առաջի բաժնի համապատասխան քաղաքացիների անձնական օրենքը այն պետության իրավունքն է, որի քաղաքացին է, քաղաքացիներն են հանդիսանում, եթե քաղաքացիները հանդիսանում են երկու պետությունների քաղաքացի, տվյալ դեպքում նրանց անձնական օրենքը հանդիսանում է այն պետության իրավունքը, որի հետ նրանք գտնվում են ավելի սերտ կապի մեջ։ Քաղաքացիություն չունեցող անձի անձնական օրենքը այն պետության իրավունքն է, որտեղ քաղաքացին ունի մշտական բնակության վայր, իսկ փախստականի կարգավիճակ ունեցող քաղաքացու անձնական օրենքը այն պետության իրավունքն է, որտեղ տվյալ քաղաքացին ստացել է ապաստան։ Իրավաբանական անձանց և անհատ ձեռնարկատերի անձնական օրենքը այն պետության իրավունքն է, որտեղ նրանք ստացել են պետական գրանցում իրենց գործնեություն ծավալելու համար, իսկ իրավաբանական անձի կարգավիճակ չունեցող կազմակերպությունների անձնական օրենքը այն պետության իրավունքն է, որտեղ նրանք սկսել են իրենց գործնեությունը։ Նշված գլխով իրավահարաբերությունները առաջին հերթին բաժանվում են գույքային և անձնական ոչ գույքային հարաբերությունների,
գույքային հարաբերությունների նկատմամբ կիրառվող իրավունքի վերաբերյալ նախատեսված է երրորդ բաժինը, որի համապատասխան գույքային իրավահարաբերությունների ժամանակ անկախ նրանից գույքային հարաբերությունը ծագել է շարժական թե անշարժ գույքի սեփականության իրավունքի կամ այլ գույքային իրավունքների պաշտպանության կապակցությամբ, տվյալ դեպքում կիրառելի այն պետության իրավունքը, որտեղ գտնվում է շարժական կամ անշարժ գույքը։ Այն դեպքերում, երբ իրավահարաբերության առարկան հանդիսանում է տրանսպորտային միջոցը կամ այլ նմանատիպ գույք, տվյալ դեպքում այդ գույքի հետ կապված գույքային հարաբերությունները կարգավորվում են այն պետության իրավունքով, որտեղ կատարված է տվյալ գույքի սեփականության իրավունքի հաշվառում կամ պետական գրանցում։ Անձնական ոչ գույքային հարաբերությունների դեպքում գործում է այլ կանոն, տվյալ դեպքում կիրառվում է այն պետության իրավունքը, որտեղ առաջացել է անձնական ոչ գույքային իրավունքների պաշտպանության անհրաժեշտություն։ Հաջորդ բաժանումը վերաբերում է գործարքների ներկայությանը և այցային վաղեմության նկատմամբ կիրառվող իրավունքին։ Նշված բաժնի համապատասխան գործարքները և ներկայության վերաբերյալ լիազորագրերը կնքվում են այն պետության իրավունքին համապատասխան, որտեղ այն կազմվում է, որտեղ այն տրվում է, և տվյալ դեպքում գործարքները և լիազորագրերը կարող են անվավեր ճանաչվել Հայաստանի Հանրապետությունում միայն այն դեպքում, երբ դրանք միաժամանակ չեն համապատասխանում նաև Հայաստանի Հանրապետության օրենսդրությանը, այսինքն միայն տվյալ պետության, որտեղ կազմվել է լիազորագիրը կամ գործարքը, տվյալ պետության օրենքին չհամապատասխանելու հանգամանքը չի կարող հիմք հանդիսանալ տվյալ գործարքը կամ լիազորագիրը անվավեր ճանաչելու համար։ Հայցային վաղեմությունը կիրառվում է այն պետության իրավունքին համապատասխան, որտեղ անհրաժեշտ է որոշակի իրավահարաբերությունների նկատմամբ կիրառելու հայցային վաղեմություն։ Վեցերորդ բաժինը նախատեսում է պայմանագրային պարտավորությունների նկատմամբ կիրառվող իրավունքը, տվյալ բաժնի համապատասխան պայմանագիր կնքելու դեպքում կողմերը իրավասու են կնքելու համաձայնություն կիրառման ենթակա իրավունքի վերաբերյալ։ Նրանք կարող են կնքել համաձայնություն ինչպես ընդհանուր պայմանագրի կիրառման ենթակա իրավունքի մասին, այնպես էլ պայմանագրի առանձին մասերի վերաբերյալ։ Բացի դրանից, եթե նրանք կնքել են համաձայնություն կիրառման ենթակա իրավունքի վերաբերյալ, նրանք կարող են հետագայում փոփոխել նշված համաձայնությունը և դրան տալ նաև հետադարձ ուժ։ Այն դեպքերում, երբ կնքված պայմանագրում կողմերը չեն եկել համաձայնության կիրառման ենթակա իրավունքի վերաբերյալ, տվյալ դեպքում մենք պետք է ղեկավարվենք քաղաքացիական օրենսգրքի 1285 հոդվածով նախատեսված կանոններով, որի համապատասխան կողմերի համաձայնության բացակայության դեպքում պայմանագիրը կարգավորվում է այն կողմի անձնական օրենքով, ով տվյալ պայմանագրով հանդիսանում է ակտիվ կողմ և որի գործողություններից է կախված պայմանագրի արդյունքը։ Օրինակ, առուվաճառքի պայմանագրում վաճառող կողմը, գրավի պայմանագրում գրավատու կողմը, փոխառության պայմանագրում փոխատու կողմը հանդիսանում են պայմանագրի ավելի ակտիվ կողմ և նրանց գործողություններով է կախված պայմանագրի արդյունքը, հետևաբար նման դեպքերում նշված կողմի անձնական օրենքն է ենթակա կիրառման այդ պայմանագրերի նկատմամբ։ Այս կանոնը չի գործում այն դեպքերում, երբ կնքվել է օրենքով նախատեսված մի քանի տեսակի պայմանագրերից մեկը, օրինակ, եթե կնքվել է անշարժ գույքի հետ կապված պայմանագիր, երբ պայմանագրի առարկան հանդիսանում է անշարժ գույքը, նման դեպքում կիրառվում է այն պետության իրավունքը, որտեղ գտնվում է տվյալ անշարժ գույքը, եթե կնքվել է շինարական կապալի կամ գիտահետազոտական նախագծային աշխատանքների կատարման պայմանագիր, նման դեպքում կիրառվում է այն պետության իրավունքը, որտեղ պետք է ստացվի պայմանագրով նախատեսված արդյունքը։
Համատեղ գործնեության պայմանագրի նկատմամբ կիրառվում է այն պետության իրավունքը, որտեղ պետք է իրականացվի համապատասխան գործնեությունը, իսկ մրցույթում կամ աճուրդում հաղթող ճանաչված անձի հետ կնքված պայմանագիրը կարգավորվում է այն պետության իրավունքով, որտեղ անց է կացվել մրցույթը կամ աճուրդը։ Նշված գլխով նաև նախատեսվում մի քանի իրավահարաբերություններ, դրանք են պատճառած վնասի հատուցման, ինչպես նաև անիմն հարստացմամբ ստացածը վերադարձնելու իրավահարաբերությունը և միակոմ գործարկներից ծագող պարտավորությունները։ Այս իրավահարաբերությունների նկատմամբ կիրառվում են նույն կանոնը, այս իրավահարաբերությունները կարգավորվում են այն պետության իրավունքով, որտեղ այն առաջացել է և որտեղ անհրաժեշտություն է առաջացել այդ իրավահարաբերությունից բխող իրավունքների պաշտպանություն իրականացնել։ Եվ վերջի իրավահարաբերության տեսակը դա ժառանգության հետ կապված իրավահարաբերություններն են, որը կարգավորվում է այն պետության իրավունքով, որտեղ ժառանգատուն մինչև իր մահը ունեցել է մշտական բնակության վայր, բացառությամբ այն դեպքերի, երբ ժառանգական զանգվածի մեջ ներառված է անշարժ գույք, տվյալ դեպքում կիրառվում է այն պետության իրավունքը, որտեղ գտնվում է տվյալ անշարժ գույքը։ Միջազգային մասնավոր իրավունքի և կոլիզիոն նորմերի վերաբերյալ այսքանը, այս հաղորդման կապակցությամբ ստացել ենք մի քանի խնդիրների վերաբերյալ հարցեր։ Առաջի հարցը հետևյալն է, հարցի հեղինակը նշում է, որ իր նկատմամբ հարուցվել է ԴՀԿ ծառայության կողմից կատարողական վարույթ և ինքը վիճարկել է համապատասխան կատարողական վարույթի վերաբերյալ որոշումը, այդ կապակցությամբ առկա է վարչական դատարանում հայցադիմը վարույթ ընդունելու որոշում և ցանկանում է իմանալ կատարողական վարույթի վիճարկման հիմքը, արդյոք հիմք է հանդիսանում ԴՀԿ ծառայությունում կատարողական վարույթը կասեցնելու համար։ Նշենք, որ միայն վարչական դատարանում գործի առկայությունը տվյալ դեպքում հայցադիմը վարույթ ընդունելու որոշումը չի կարող հիմք հանդիսանալ կատարողական վարույթի կասեցման համար, սակայն եթե դուք վիճարկել եք կատարողական վարույթի օրինականությունը և այդ կապակցությամբ առկա է վարչական դատարանում գործ, դուք կարող եք վարչական դատարանում դատարանի ներկայացնել միջնորդություն կատարողական վարույթը կասեցնելու հիմքով և եթե ձեր կողմից ներկայացված միջնորդությունը բավարարվի, այդ որոշման համապատասխան դուք կարող եք կասեցնել ԴՀԿ ծառայության կողմից հարուցված կատարողական վարույթը ԴՀԿ ծառայության մասին օրենքի 37 հոդվածի համապատասխան։ Հաջորդ հարցը հետևյալն է, հարցի հեղինակը նշում է, որ հայց է ներկայացրել իրավաբանական անձի դեմ և դատական գործընթացի ժամանակ պարզել է, որ իրավաբանական անձը գտնվում է լուծարման գործընթացում։ Նշում է, որ նման դեպքում ինչ անհրաժեշտ գործողություններ են պետք և ինչ հանգամանքներ են փոխվել դրանով։ Ըստ էության լուծարման գործընթացի վերաբերյալ համապատասխան նորմերը նախատեսված են քաղաքացիական օրենսգրքի 68-ից 70 հոդվածներով։ Նման դեպքում ըստ էության լուծարման մեջ գտնվող իրավաբանական անձի փոխարեն հանդես է գալիս տվյալ իրավաբանական անձի լուծարային հանձնաժողովը և հանդես է գալիս իրավաբանական անձի անունից, տվյալ դեպքում նույնիսկ անհրաժեշտություն չկա ոչ պաշարժ կողմի փոխարինման, բացի դրանից լուծարման գործընթացը իրենից և քաղաքացիական դատավարության վարույթի կասեցման հիմք չի հանդիսանում, ինչպես նաև լուծարման գործընթացում լինելը պարտավորությունների կասեցման կամ դատարացման հիմք իրենից չի ներկայացնում։ Գտնում ենք, որ այդ իրավահարաբերություններում որևէ փոփոխություն չկա և կարող եք պնդել ձեր կողմից ներկայացված հայցը։
Հաջորդ հարցը հետևյալն է, հարցի հեղինակը նշում է, որ իր ավտոմեքենան հանել է ժամանակավոր հաշվառումից և ժամանակավոր հաշվառումից հանված լինելու հանգամանքը արդյոք հիմք է գույքարկ չվճարելու համար։ Այդ խնդիրը կարգավորելու համար մենք պետք է ղեկավարվենք գույքարկի մասին օրենքի 8-րդ հոդվածով և նման հիմք նախատեսված է եղել մինչև 2010 թվականի դեկտեմբերի 31-ը, ներկայումս մեքենան ժամանակավոր հաշվառումից հանելը ըստ էության գույքարկ չվճարելու հիմք չի հանդիսանում և տվյալ դեպքում գույքարկի վճարման պարտականությունը կարող է դադարել, երբ մեքենան ընդհանրապես դուրս է գալիս հաշվառումից կամ խոտանվում է։ Հաջորդ հարցը հետևյալն է, հարցի հեղինակը նշում է, որ իր որդին 2015 թվականի մարտի 31-ից անհայտ կորել է և նա եղել է ռեդայում զինծառայող, այդ կապակցությամբ հարուցվել է նույնիսկ քրեական գործ, նա գտնվում է հետախուզման մեջ, ներկայումս խնդիրը կայանում է նանում, որ նա ունի դրամական պարտավորություններ բանկային կազմակերպության հանդեպ և բանկային կազմակերպությունը արդեն իսկ հայց է ներկացրել իր որդու դեմ, սակայն ինչպես նշեցինք, որդին անհայտ կորած է և նա նրա գտնվելու վայրը չգիտի։ Եվ ցանկանում է պարզել որպես երեխայի հայր, որպես տվյալ տղայի հայր, ինքը ինչ միջոցներ կարող է ձեռնարկել տվյալ դատական գործընթացը դադարեցնելու համար։ Նման դեպքում, քանի որ ձեր որդին գտնվում է հետախուզման մեջ, արդեն իսկ հետախուզման մեջ լինելու հանգամանքը քաղաքացիական դատավարության օրենսգրքի 106 հոդվածով քաղաքացիական դատավարության գործի վարույթը կասեցնելու հիմք է իրենից ներկայացնում, ուղղակի դուք պետք է միջոցներ ձեռնարկեք, որպեսզի տվյալ դատավարության ներգրավեք, որպես ինքնուրույն պահանջներ չներկայացնող երրորդանց և նման ձևով հնարավորություն ունենակ դատարանին ներկայացնել այդ ապացույցը, որ ձեր որդին գտնվում է հետախուզման մեջ և որպես ինքնուրույն պահանջներ չներկայացնող երրորդ անձի անձ լինելու հանգամանքը դուք կարող եք հիմնավորել նրանով, որ եթե ձեր որդին բացակայի տևական ժամանակով տվյալ դեպքում հետագայում ճանաչվի անհայտ բացակայող կամ մահացած, ըստ էության այդ իրավունքները պետք է իրավունքներն ու պարտականությունները պետք է փոխանցվեն ձեզ որպես իր ծնող և դուք կարող եք այդ հիմքով ներգրավել որպես ինքնուրույն պահանջներ չներկայացնող երրորդ անձ։ Եվ վերջի հարցը հետևյալն է, հարցի հեղինակը նշում է, որ ունի դրամական պարտավորություններ մոտարապես 8 միլիոն դրամի չափով, դրամական պարտավորություններ ունի ինչպես բանկային կազմակերպությունների նկատմամբ, այնպես էլ անհատների։ Հարցի էությունը կայանում է նանում, որ ներկայումս արդեն երկու բանկային կազմակերպությունների կողմից ներկայացված հայցի և կայացված դատական ակտի հիման վրա, նրանից բռնագանցում է իր աշխատավարձի 50%-ը, սակայն բռնագանցվող գումարի միջոցով իր պարտավորությունը ոչ թե նվազում, այլ ավելանում է, քանի որ կայացված դատական ակտերի միջոցով սահմանված է յուրաքանչյուր օրվա համար 0.3-0.5% տուժի վճարման պարտականություն, հետևաբար բռնագանցվող գումարների միջոցով պարտավորությունը չի մարվում և նույնիսկ ինչպես նշեցինք ավելանում է։ Բացի դրանից հարցի հեղինակը նշում է, որ աշխատավարձը հանդիսանում է իր միակ եկամուտը, ինքը որպես սեփականություն այլ գույքային միջոցներ, գույքային հնարավորություն չունի։ Հարցի բուն նպատակը կայանում է նանում, որ ինչ միջոցներ կարող է ձեռնարկել, որպեսի հոսող տոկոսների տուժերի հաշվարկը դադարեցվեն։ Նման դեպքում ըստ էության, եթե անձի դրամական միջոցները չեն համապատասխանում իր դրամական պարտավորություններին, այս դեպքում անձը ոչ միայն
իրավունք ունի, այլ պարտավոր է դատանի սնանք ճանաչելու դիմում ներկայացնել, որը կարգավորվում է Հայաստանի Հանրապետության սնանկության մասին օրենքով, տվյալ դեպքում որպես իրավական հիմք հանդիսանում է երրորդ հոդվածը, երբ անձի դրամական պարտավորությունը գերազանցում է նվազագույն աշխատավարձի հազարապատիկը, տվյալ դեպքում 1 միլիոն դրամ գումարը։ Սնանք ճանաչվելու դեպքում ըստ էության նույն օրենքի 39 հոդվածի համապատասխան դադարեցվում են պարտավորության նկատմամբ հաշվարկվող տոկոսները եւ տուժերը։ Եվ գտնում ենք, որ նման գործընթացի արդյունքում դուք հնարավորություն կունենաք ձեր դրամական պարտավորությունները կատարելու, քանի որ կդադարեցվեն հաշվարկվող տոկոսները եւ տուժերը։ Այսքան հարգելի հեռուստադիտողներ, մինչև հաջորդ հաղորդումը ձեր հարցերը ուղարկեք մեր իրավաբանական հասցեով, Կակալավերդի Թումանյան 8 փաստաբանական ծառայություն հասցեով կամ մեր էլեկտրոնային փոստի հասցեով։ Ստեցություն։